Այսօր խորհրդանական ընտրություններին մասնակցում են 25 քաղաքական ուժեր եւ մեզ համար ակնհայտ է, որ այդ ուժերի մեջ մենք ունենք պոտենցիալ գործընկերներ, անկախ նրանից նրանք կանցնեն խորհրդարան թե չեն անցնի խորհրդարան, եւ մենք նաեւ հետեւելով քարոզարշավին, ուսումնասիրելով ծրագրերը, տեսնում ենք, որ կան ուժեր, որոնց հետ մենք կարող ենք լինել մշտական խորհրդակցությունների հարթակում և գաղափարներ տեսնել, թե ինչ ներուժ կա և այդ ներուժը փորձել ներգրավել Հայաստանի հանրային համերաշխության վերականգնման գործում։ Կարծում եմ շատ կարևոր է արձանագրել, որ պիտի տեղի ունենա 44-օրյա պատերազմի հանգամանքների ամբողջական պարզում և դրա ճիշտ ֆորմատը ընտրելու հարցը նույնպես պիտի լինի քաղաքական ուժերի հետ խորհրդակցությունների կիզակետում։ Եվ իհարկե մեզ համար միասնության և համերաշխության առանցքային պայմանը միասնությունն է օրինքի, իրավունքի և օրինականության վրա։